porém princes, subvenecia unco, egesse a terciunco, relix in campo, orbe sentine se vetri, esas me amabasur, urmes aesur, et homes partis me, orbe se me comus me los parta panas, et vita mies mesi portutium, ai pergias mesi chare, sicoi a terciun exorciun e pata mitianas, amen. Սամոս էգությունս և զալաճանս ընկացի մարդասերն աստված, իաջույս բարերար կամ աչյուրոց, մեր մեղացի և բազում անցանաց ընտողություն շնորես է, իչարյած պրկես է, իմեղաց պայես է, և նման պար հավիկյանս ամեն։ Հնդրեցեք բաստ իմ հաստուցո ստողություն։ Բողոր մեզի կեզ աստվածը զորը, եր պողություն շորես է ամեն այն հանցանած կոց, անցելույն և այժմույս։ Եվ առաջակային պրկես է, վաստապես սեզ կեզ ամեն այն գործս բարիս, և անգուս սեզ ուղեսս է և զարաչիկատյանս, շնորոք սուրպոքույն, հզորն և բողորմածն և նմապար հավիկյանս, ամեն։ Հիշեշի և ըզ մեզ առաջիան մահարգարին աստուցով։ Հիշյալիչիկ առաջիան մահարգարին աստուցով։ Եվ ես մատությալ եմ ձոր սուտ
եւս բարս, ընդդոր եւ փոխույսը փո, այժմ եւ միշտ եւ ամենյալ սակներից ամեն։ Մտից առաջի սեղանու Աստուծո Արաստված ողնախարնեց մանկությունին։ Thank you.
բարձրեց դատապարտությունս իմ արքան, եւ այժմ բացն սրբո Աստվածային քո նշանի, շնորհյալ եք այն սաղություն ամենայն Oh.
Եվ քեզ վայրը փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ ամենայնիս ստաբիլենից ամենայն։ Ալելույա։ Պատմեցին երկինք զարդարությունն որա եւ տեսեն ամենայն ժողովուրդ փառս որա։ Ընթերցում Եղայի մարգարեությունից։ լսիր ինձ, ով ժողովուրդ, ականջ դրեք ինձ, ով թագավորներ, քանզի ինձնից է դուրս գալիս օրենքը, և իմ դատաստանը լույս է հեթանոսների համար, արագ, արագ պիտի մոտենա իմ արդարությունը, և իմ փրկությունը պիտի ելնի ինչպես լույս, հեթանոսներն իմ վասկին պիտի ապավինեն, կրզիները պիտի սպասեն ինձ և հույս դնեն իմ վասկի վրա։ Դեպի երկինք բարձրացեք ձեր աչքերը և նայացեք դեպի ցած երկրին, երկինքը պիտի անցնի ինչպես սուխը և երկիրը պիտի մաշվի ինչպես ձոր ձերը, նրա բնակիչները ևս նույն կերպ պիտի կորչեն, բայց իմ փրկությունը ավիտենապես պիտի մնա և իմ արդարությունը չի պակասելու, դուք, որ ճանաչում եք իրավունքը, և դու իմ ժողովուրդ, որ սրտիտ մեջ իմ օրենքն ես կրում, լսեցեք ինձ, մի վախեցեք մարդկանց նախատինքից, և նրանց բամբասանքը թող ձեզ ամոթանք չպատճառի, քանզի ժամանակի ընթացքում դրանք պիտի մաշվեն ինչպես ձոր ձերը և ինչպես բուրդ, որին ուտում է ցեցը, բայց իմ արդարությունը պիտի մնա հավիտյան, և իմ փրկությունը սերնդից սերունդ, զարթնիր Երուսաղեմ, զարթնիր, զարթնիր Երուսաղեմ, և աքիրքո բասկի զորությունը, զարթնիր ինչպես հին օրերում, ինչպես վաղեմի ժամանակներում, միտե դու նա չես, որ ատեցիր օվկիանոսի լայնությունը, վանեցիր վիշապին, դու այն չես, որ ցաղակես տես ծովը, անդուրների ջրի հորդությունը և ծովերի խորությունները ճանապարհ դարձրեց, որպեսզի այնտեղով անցնեն փրկողներն ու ազատվողները, իրոց շնորհիվ պիտի լինի վերադարձը, և նրանք Սիոն են գալու ցնծությամբ և հավիտենական ուրախությամբ, դրանց գլխի վրա օրնություն պիտի լինի և ուրախությունը պիտի ասնի նրանց, ցավը, տրտմությունը և հեծությունը պիտի վերանան։ Ընթերցում Պողոս Առաքյալի Տիմոթեոսին ուղղված նամակից։ Պատվիրում եմ ձեզ Աստծո ներկայությամբ, որ կյանքը տալիս ամեն ինչի և Հիսուս Քրիստոսի առաջ, որը Պոնտացի Պիլատեսի առաջ վկայեց բարի դավանությունը, որ դու այս պատվիրանը ամբից անարանք միջև հայտնությունը Հիսուս Քրիստոսի, որին իր ժամանակում հայտնի պիտի անի երանելին և միակ հզորը, թագավորների թագավորը և տերերի տերը։ Նա, որ միայն ինքն ունի անմահությունը և բնակվում է անմաչելի լույսի մեջ, որ մարդկանցից ոչ ոք չի տեսել և ոչ էլ կարող է տեսնել, նրան պատիվ և զորություն հավիտյանս հավիկենից ամեն տուն է։ Ալելույա, ալելույա, քեզ վայելողություն Սիոն և քեզ ծածուկ աղոթ Երուսաղեմ։ Ալելույա, որ հավատային ինա,
Ձիչ է վեր հոգի, Փանզի Հիսուս չէ վեր փառավորյալ, Ոման դիժոն վրդենեն, իբրև լսեին զբանը զայս ասեին, Սա է ճշմարիտ մարգարեն, այլ կնասեին, սա է Քրիստոսն, իսկ ես կնասեին, մի թե Գալիլեե գալոցից է Քրիստոս, ոչ գիրք ասեն, եթե ինձ ավագ է Դավթի, եվ ի Բեթլեհեմ Եղջե ուր Դավիթն է, գալոց է Քրիստոսն, Եվ եղև հենցված ի մեջ ժողովրդյան ընվասը նորան, Եվ ոման կինոցան է կամեցան առնել զնա, Այլ ոչ ոք մխյացին աձերըն, Եվ եկին անդրենը սպասավորքըն, Արքան այպեցըն և պարիսեցիս, Եվ ասեն ստոքաց նոսա, Ընդեր ոչացեք զնա այսը, Պատասխանի երտուն սպասավորքն եւ ասել, ոչ երբեք այնպես խոսեցավ մարդ, որպես այրն այն, պատասխանի երտուն փարիսեցիքն եւ ասել, միթե եւ դուք մոլորեցարուք, միթե ոք իշխանացն հավատացինա, կամի փարիսեցվոց, այլ այն խաժամուժ ամբող, որ ոչ գիտե զորենս եմ նզով յակեն, ասե Նիկոդեմոս նսա, որ եկյալներ արնա գիշերին հարաչագույն, եմ միրը ինոցանը, մի թե որեքն մեր դատինս մարդ, եթե ոչ լսեն ինչ նախ ինմանը, կամ գիտեն զինչ գործը, պատասխանի երկնկրուն նմա եվ ասեն, մի թե եվ դու եվս ի Գալիլեե իցես, հնյա եվ տես, զի մարգարե ի Գալիլեե ոչ Ya rutyun merelos vidalas talani kenitso
Սոքոս եւ մանդոս, արքայություն երկնից, եւ իր կյանքն ավիտեն ամբոս։ Իսկ որ ասեն, էր երբեմն հորժան ոչ էր որդին, կամ էր երբեմն հորժան ոչ էր սուրբոգին, կամ թե հոչեից եղեն, կամ հայմե էյութենե ասեն լինել զորդին աստուծո և կամը սուրբոգին, և թե փոփոխելիք են կամ այդայլնի, զայնպիսի սնդզով է կաթողիկե և առաքելական սուրբ եկեղեցի։ Իսկ կարվեց ու կորարած, կան Սավիթյանց, երկիր պատանելով, սրտո երորդության և մի ասպատության։ Սո երորդ ույն սրտո, այժմ և միշտ և ավիթյան, ավիտերի ծանձեն։ Եվ եվ ասպատությանս տերաչեցում, Amen.
Օրքնյալ եկյալ ամբանդյալ, օրքնյալ, որ եկիր և գալոցտես, օրքություն իմ արձումս։ Oh.
Vă mulțumim
Ավի, Օգամա կարա, Անապիոսի Ավամարկոսի, Սրաջեսի Նեոսի Արսենի և Ավի Պարսամա, Հովանիսի Անջեսի Մոնյած, Սրբոց Հոսի Անջեսի Կյասյած, Եվ ամենես նրված հարջ և աշակերտը դոստոցի մտի եզես, Երից իշադակի սուր պատարակ ստավաշես. Sunt o fericire.
Ամեն։ Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, սիրելի ծովին արծիներ, մենք ուրախ ենք հերթական անգամ ներկա գտնվելու ձեր համայնքից ներս եւ մասնակցելու ձեր եկեղեցու ուխտի տոնակատարությանը։ 8 տարիներ առաջ հենց այս օրերին կատարվեց այս նրբաճաշակ գողտրի եկեղեցվող ոծման արարողությունը։ Եվ այդ օրվանից սկսյալ սահմանվեց նաև եկեղեցու ուխտի օրը։ Եվ ամեն անգամ այդ օրը այստեղ ոչ միայն համայնքի բնակիչներն են այցելում ու աղոտ բարձրացնում, այլ գրեթե ամեն տարի այցելում են նաև քաղաքամայր Երևանից մեր հավատավոր հայորդիները, որովհետև եկեղեցին զորավոր է եւ եկեղեցին ջերմ է բոլորիս ընդունում։ Ինքնին եկեղեցվող հիմքում ընկած է հրաշարար զորությունը տիրոջ։ Եվ Աստուծո տունը, որ Աստված մերժության տարիներին վերածվել էր պահեստի, որտեղ Աստուծո կենարար հացի փոխարեն թույն էր լսված, այսօր վերստին կյանք և զորություն է տալիս մարդկանց։ Քանդված եկեղեցին, ավերված եկեղեցին այսօր վերաոցված իր հավատավոր հայորդիներին շարունակում է ընդունել ուժ և զորություն պարգևել։ Եվ եկեղեցվող հիմքում ընկած այն հրաշարար զորեղ իրողությունը, որ ավազանի քարերը բերված են մեր պատմական Հայաստանից մեզ առավել պարտավորեցնում է։ Երևակայեցեք, որ մեր հայրեր գաղթելով իրենց հետ բերել են ոչ թե ոսկիներ, կահկարասիներ, իրենց ունեցվածքը, այլ այս ծանր քարերը, որովհետև այս քարերի մեջ զորություն են տեսել, այս խաչերի մեջ կյանք են տեսել, այդպիսին է մեր պատմությունը, այդպիսին է մեր ժողովրդի հավատքը։ Ինչպես որ Մատենադարանում մեր ձեռագրերի մեջ կան բազմաթիվ օրինակներ, որոնք մեր մայրեր, մեր նախնիկ փրկել են, իրենց ունեցվածքը կորցրել են, բայց իրենց հետ գաղթելիս բերել են ձեռագրերը, բերել են խաչերը, բերել են այս հրաշարար սուրբ քարերը։ Մի պահ երևակայեք, որքան զորություն կա այս խաչի մեջ, որքանով է այն ներծծված, շավախված խունկով և մեր հայրերի աղոթքով, որքան զորավոր է այն, այն պարզ մի խաչ չէ, այն պարզ մի քար չէ ինձ համար և բոլորիս համար, որովհետև այս խաչի մեջ մեր հայրերը կերտելով հավատք ու հույս են դրել, այն հավատքը, այն հույսը, որ մենք մեր պատմական հայրենիքը կորցնելով չենք կորցրել մեր Աստծուն, և այդ հավատքով վերակերտել, վերընձուղվել ենք իբրև հարուցյալ
ժողովուրդ։ Սիրելիներ, թվում է, թե այլև հաղթանակած մենք ապրում ենք անկախ Հայաստանում և ազատորեն պաշտում ենք մեր խաչը, բայց ցավ ենք ապրում, որ հայտնվում են նոր հոսանքներ, նոր մտածողություններ, որոնք մարտնչում են այս խաչի դեմ։ Չգիտեմ, գիտակից, թե անգիտակից, որքանով են նրանք հասկանում, ինչ են անում։ Տասնամյակներ առաջ մի միություն սովետական որոշել էր քանդել այս եկեղեցին, բայց ահավասիկ այս եկեղեցին վերակերտված է։ Հիմա նորից որոշ ուժեր փորձում են, թեև եկեղեցու շենքը չքանդել, բայց եկեղեցու հիմքերը խարխլել։ Ինչի պիտի հասնեն? Ոչնչի։ Հոգևոր իշխանությունը հավերժ է և զորեղ է։ Եվ այս ժողովուրդը, հայ ժողովուրդը, այս եկեղեցու հովանի ներքո է, կերտել և պիտի կերտի իր անկախությունը, իր պայծառ ապագան։ Գիտեք, ես պատահական չեմ համարում, որ այս եկեղեցու ուխտի օրն են, այս եկեղեցու ոցման օրն են, հենց համընկել է մեր երկրի Հայաստանի Հանրապետության անկախության օրվա առիթով այդ օրերին, որովհետև եկեղեցին միշտ կանգնած է եղել Հայաստանի հայոց պետականության հիմքերում, հոգևորականը ոչ միայն խաչով, այլև զենքով պայքարել է այս պետականության համար, և այսօր այդ հոգևորականը ծառան է իր ժողովրդին։ Բայց նաև խորհրդանշական կերպով ձեր եկեղեցու ուխտի օրը ամրացած և զորացած է երկու խաչի տոներով։ Նայեք, սկսվում է մեկ շաբաթ առաջ 13-ին Սուրբ խաչի տոնն էր, որ համամարտկային բոլոր քրիստոնեական եկեղեցիները տոնում են, և ամսավերջին մենք պիտի հիշատակենք Վարագա Սուրբ խաչի տոնը, որը որ ազգային տոն է։ Եվ ահա այս երկու խաչերի տոնի արանքում ձեր եկեղեցու ուխտի օրն է։ Կարծում եմ, սա շատ գեղեցիկ է, սա շատ պարտավորեցնող է և զորացնող է։ Սիրելիներ, այս օրը, քանի որ մենք ապրում ենք խաչի շրջանը, խաչի տոնակատարության շրջանը, մեր մտածումները խաչն է և մեր հայացքները դեպի խաչյալ Հիսուսն է։ Ինչպես Պողոս առաքյալն է ասում, խաչի քարոզությունը կորսվածների համար հիմարություն է, իսկ մեզ փրկվածների համար Աստուծո զորություն։ Այսօր մեր շրջապատում տակավին կան անձեր, որ մոլորված են և այդ կորուսյալ ճանապարին են։ Եվ մեր աղոտքը, մեր մաղթանքը, նաև մեր կենցաղը պիտի լինի այն, որ այդ մարդկանց հասկացնենք և զգոնության կոչ ուղենք, որ գան դեպի խաչի ճշմարիտ ճանապարը, որ հասկանան խաչի դեմ պայքարելով ոչ մի լավ բանին չպիտի հասնեն։ Տարիներ առաջ Իտալիո մեջ, որ գիտեք, ավանդական կաթոլիկ երկիր է, և ուսումնական հաստատություններում ամենուր փակցված է մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչը։ Եվ ահա, քանի որ այսօր Եվրոպան մշտապես ներգաղթողներ կան, հատկապես մահմեդականները, և բավական մեծ թիվ են կազմում, մահմեդական զավակների ծնողները սկսեցին գանգատվել, որ մեր երեխաները մահմեդական են, և դասի գալիս, դասարան մտնելիս պետք չէ, որ տեսնեն քրիստոնեական
սիմվոլիկա քրիստոնեական որևէ պատկեր եւ բողոքում էին որպիսի խաչը ուսումնական հաստատություններից համբի եւ ահա ավանդապաշտ քրիստոնեական ժողովուրդը այդ երկրի տերերը ոտքի կանգնեցին եւ շատ հստակ արձանագրեցին որ սա մեր քրիստոնեական պատմությունն է, մեր էությունն է եւ մեզանից անբաժան է։ Եվ Տիրոջ խաչի պատկերը պիտի մշտապես լինի մեր երեխաների առջև։ Ես կարծում եմ այս պատմությունը նաեւ ուսանելի պիտի լինի, օրինակելի պիտի լինի մեր օրերում, հատկապես մեր ուսումնական հաստատություններում, երբ որ հաճախ փորձ է արվում այդ հաստատություններից ներս առավել ցածրացնել կամ նսեմացնել եկեղեցու դերը եւ ընդհանրապես Սուրբ գրքի նշանակությունը մեր մատաղ սերնդի դաստիարակության կարևոր նվիրական եւ սուրբ գործի։ Ահա այս մտածումներից հետո սիրելիներ ես աղոթք եմ բարձրացնում եւ իմ աղոթքներում հիշատակում այս եկեղեցու բարերարներին Երանի եկեղեցի շինողած անձեր, որոնք որ կարևորեցին Աստուծո տունը, անձեր, որ կարևոր նկատեցին եկեղեցու դերակատարությունը ժողովրդի հոգևոր կյանքի զորացման գործում, անձեր, որոնք կարևոր նկատեցին եկեղեցու դերը հայ մշակույթի, մեր սրբազան արժեքների ամրացման եւ պահպանման գործում։ Ես ուզում եմ իմ գնահատանքը վերստին բերել Հակոբյան եղբայրներին եւ Հակոբյան գերդաստանին, որոնք որ հավատարին իրենց նախնյաց սրբազան պատվերին, հետևելով նրանց հայրերի օրինակին, վերաշինեցին այս հրաշք եկեղեցին։ Գիտեք, եկեղեցի կառուցելը կամ վերաշինելը ամեն մեկին տրված չէ։ Դու կարող ես շատ լավ տուն կառուցես, դու կարող ես շատ լավ գործարան կառուցես, ճաշարան կառուցես, բայց եկեղեցի կառուցել քեզ Աստուծո կողմից տրված չլինի։ Ես կարծում եմ, որ եկեղեցի կառուցելը կամ վերաշինելը Աստուծո կողմից տրված մի շնոր է, պարգև է, որով որ ամեն քրիստոնյա պիտի հպարտանա եւ գոհություն հայտնի, ասում, որ Աստված իրեն այդ շնորը արել է։ Եվ ես ուրախ եմ նաև արձանագրելու, որ այս ընտանիքը ոչ միայն եկեղեցի կառուցելով իր գործը համարում է ավարտված, այլ մշտապես մեր թեմի կողքին է ցանկացած կարիքի դեպքում։ Եվ ես նաև ուզում եմ ձեզ ներկայացնել այս փոքրիկ մի թարգմանություն, որ մեր ուղափար հայրերի կողմից թարգմանված է, Սոդոմ եւ Գոմոր, շատ արդիական մեր օրերում, որ վերջերս հրատարակվեց եւ արդեն բազմաթիվ հարյուրավոր հայորդիներ սա ձեռք են բերել, որ վերստին այս հրատարակության գործում Հակոբյան ընտանիքը ավանդ ունեցավ, որովհետեւ նաեւ հոգեվոր գրականությամբ մենք մեր ժողովրդի հավատքը պիտի զորացնենք, հատկապես այն գրականության, որը արդիական է եւ ժողովուրդը դրա կարիքը ունի։ Այս արժեքներով է, որ մենք պիտի կարողանանք հզոր քայլերով դեպի առաջ գնալ։ Եվ խոչընդոտները, դժվարությունները եւ մարդկանց անգիտակից երբեմն մոտեցումները պիտի անտեսենք եւ պիտի առաջ նայենք, այո, նաեւ պիտի աղոթենք մոլորյալ զավակների համար, որովհետև բոլորն են Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու զավակ են։
Բայց երբեմն անգիտակից, թող Աստված ինձների միգուցե որոշներն էլ գիտակից, փորձում են պայքարել խաչի դեմ, փորձում են խարխլել հայ եկեղեցվո հիմքերը։ Սիրելիներ, ես վերստին իմ աղոթքներում հիշում եմ այս եկեղեցու բարերարներին և այս հրատարակությունը հովանավորած բարերարների նույն Հակոբյան ընտանիքին և մաղթում եմ նրանց, որպիսի իրենց աստվածահաճո ձեռնարկներում մշտապես Աստուծո օրհնությամբ շարունակեն իրենց ծառայությունը և ավանդը բերել մեր հայրենիքին և մեր եկեղեցուն։ Եվ նաև ձեզ շնորհակալություն, սիրելի ուխտավորներ, որ եկել եք ձեր աղոթքներով, ձեր ներկայությամբ եկել եք այսօրը մեզ հետ խնդակից լինելու, ձեր ուխտը զորացնելու, ձեր հավատքը զորացնելու, մենք այսօր այդ զորավոր հավատքի պակաս ունենք, մենք այսօր հրաշքների պակաս ունենք, քիչ առաջ ինձ պատմում են, որ այս ավազանի, ուրեմն հայտնաբերելու ժամանակ, երբ որ պահեստը մաքրում էին, մի կույր տղա եկել է երազը տեսել և դիպչելով, համբուրելով ավազանը այս քարը, նրա աչքերը բացվել են։ Ահա այդպիսի հրաշքների մենք պակաս ունենք, որ չենք տեսնում այսօրվա հասարակական մեր կյանքում, բայց չենք տեսնում, որովհետև ինչ որտեղ նվազել և տկարացել է մեր հավատքը, հավատքը սնուցելը, հավատքը զորացնելը ամենօրյա շարունակական աշխատանք է։ Մեկ անգամ եկեղեցի գալով մենք մեր հավատքը չենք պահում։ Ինչպես որ մեր մարմնավար կարիքները ամենօրյա ռեժիմով մենք հոգում ենք, ապահովում ենք, մեր հագուստին տեղ ենք հատկացնում, մշակութային տեղեր ենք այցելում, ռեստորաններ ենք այցելում, ամեն նյութականին տեղ ենք հատկացնում, բայց հանկարծ եկեղեցի գնալիս կիրակի, որ երկու ժամ պիտի Աստծուն հատկացնենք, տկարանում ենք, ծուլանում ենք։ Այս ամենը, որ մեզ շնորվել է Աստուծո կողմից վայելելու, մենք Աստծուն գոհունակություն հայտնելիս հանկարծ ծուլանում ենք, հանկարծ հիշում ենք մեր գործերը, մեր հոգսերը, պետք չէ այդպես լինի։ Եվ եթե մենք ամենօրյա մեր կյանքով, մեր կենցաղով, մեր սուրբ գրային ընթերցումով, մեր գրականության, հոգևոր գրականության ընթերցումով, եկեղեցի այցելով սնուցենք մեր հավատքը, ապա վստահեցնում եմ ձեզ, որ հրաշքների պակաս չպիտի ունենան։ Թող Աստված օրհնի մեզ բոլորիս, բոլորիդ ուխտը ընդունելի լինի։ Ես վստահ եմ, դուք պիտի դառնաք ձեր տները, ձեր օջախները զորացած հավատքով, ամրացած հավատքով և Աստուծո առջև ձեր պարտականությունները կատարած։ Վերստին շնորհավորում եմ ձեզ բոլորիդ եկեղեցու ուխտի օրվա առիթով և մաղթում եմ ձեզ կենաց արևշատություն, գործոց հաջողություն և ամենակարևորը, ամեն ինչից առաջ ձեր գործերում, ձեր կյանքում, ձեր կենցաղում հիշեք Աստծո մասին և խաչակնքվեք։ Շնոր Սերտիարը մերո Հիսուսի Քրիստոսի, եղիցի ըն ձեզ և ընդամենեսյանս, ամեն։ Եվ դու մեզ համարձակած այն բարբարով, բանալս տերանս մեր, կարդալս կես երկնավորս այդ, երկել և ասել։
Եվ կրչի Իսուսի Քրիստոսի, ճաշակ եստուք սրբության, որի չի հար երկնից բաշի միջի մերում, սայքյան կույ սարություն, կավություն և թողություն մեղաց, Սամոս ասացեք կյան ասուցոներում, Սամոս ասացեք երտնավոր թագավորիններում անմայի, որ նստի կարս քերով էական։ Thank you.
բաց ճշմարի, աղատան եվի հոգին սուրպած բաց ճշմարի, Հոստովանին եվ աղատան, Սիսայ եվ ետանի եվ կենտան առաջ, Մարդիկ եվ ալյուրդյարը մերո եվ պրջինի Սուսիչ Քրիստոսի, որ լինի մեզ ինքապություն եվ ինողություն մեղաց, Հոստովանի եվ Սոտել ժողովութս քո եւ օրհնյա ժառանգությունս քո, հով յա եւ բարձրացոսս այս մեթե միջև ավիճան։
օրդենս քեզ է, և սուրբ արեւ Հսուսս յոսիքե։ Thank you.
չենք համարում։